Տավուշը հանուն հայրենիքի շարժման որոշ անդամների ու աջակիցների մեքենաները շուրջ 1 ամիս է իրավապահների մոտ են։ Երբ հետաքրքրվում են, ինչ նպատակով են պահվում, պատասխանում են՝ ստուգում ենք։ Իրավապահ համակարգից մեզ ասացին, որ մեքենաները ոչ այնքան ստուգում են, որքան դրանց մեջ գաղտնալսող սարքեր են տեղադրում։ Մի քանի օր ստուգելուց հետո կանչում են մեքենան վերադարձում տիրոջը և դառնում նրա մշտական ուղեկիցը։ Բայց ապօրինությունները սրանով չեն ավարտվում, գաղտնալսումները հայտնվում են իշխանական լրատվամիջոցներում։ Հայաստան խմբակցության պատգամավոր Տավուշը հանուն հայրենիքի շարժման անդամ Գառնիկ Դանելյանն ասաց, որ տեղյակ է այդ ամենից։ Ոչ միայն մեքենաների մեջ են շուչոքներ տեղադրում, այլև հեռախոսներում։ Շարժման ակտիվ աջակիցներին ու անդամներին բերման են ենթարկել, հեռախոսներն արգրավել են մի քանի ժամ, երբեմն նաև օրերով պահել են իրենց մոտ ու գաղտնալսող սարքեր տեղադրել։ Մոտավորապես նման եղանակով նաև մեքենաների մեջ են տեղադրել, երբ առանց որևէ իրավական հիմքի քաղաքացու մեքենան տարել են տուգանային հրապարակ, պատմեց նա։ Փաստաբան Ռուբեն Մելիքյանն էլ ասաց, որ նման տեղեկություն չունի, որ շարժման անդամների մեքենաներում գաղտնալսող սարքեր են տեղադրում։ Բազմաթիվ դեպքեր կան, երբ պարեկները հակաօրինական ճանապարհով առանց հիմնավորման տուգանային հրապարակ են տարել քաղաքացիների մեքենաները։ Ամենատարածվածը տեղզնում չանցած մեքենաները տուգանային հրապարակ տանելն է եղել, մինչդեռ դրա համար հասնում է միայն տուգանք։ Իրավապահ համակարգի մեր աղբյուրը քաղաքացիներին խորհուրդ է տալիս ոստիկանությունից, քնչականից մեքենաներն հեռախոսները վերցնելիս ստուգել դրանք։